Ըստ ՀՀ կառավարության 2007 թվականի հունիսի 28-ի N955 որոշման 1-ի164-րդ կետի 4-րդ ենթակետի և ըստ ՀՀ վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի 124-րդ հոդվածի 30-րդ մասի, սահմանվում է տուգանք նվազագույն աշխատավարձի հնգապատիկի չափով, այսինքն՝ 5000 ՀՀ դրամ այն իրավախախտման համար, որ վարորդը խախտել է բեռների փոխադրման կանոնները։ Հետևաբար վարորդը փոխադրել է շինանյութ կամ բեռը, որը աղտոտում է շրջակա միջավայրը, ճանապարհը կամ փոշի է բարձրացնում և նմանատիպ այլ վտանգավոր իրավիճակներ է ստեղծում։ Ուստի նշված բեռները պետք է տեղափոխվեն սահմանված կարգով, օրինակ՝ փայտով բեռնված բեռնատարի բեռը չպետք է կողքերից, առջևից, վերևից կամ հետևից գերազանցի թույլատրելի եզրաչափը, և պետք է օրվա մութ ժամերին նշված լինի առջևից սպիտակ, իսկ հետևից կարմիր գույնի լապտերներով։ Կապված կառուցապատողների կողմից ամբողջ Հայաստանի Հանրապետությունում նորակառույց շենքերի, թաղամասերի թվի աննախադեպ աճով քիչ չեն նման իրավախախտ քաղաքացիները, սակայն Հայաստանի Հանրապետությունում ոստիկանության բարեփոխումների ծրագրով պայմանավորված, մասնավորապես պարեկային ծառայության գործարկումով ամբողջ ՀՀ տարածքում ոստիկաններին հայտնի են դառնում ավելի խոցելի հատվածները, և նման իրավախախտ քաղաքացիները անմիջապես հայտնաբերվում և ենթարկվում են վարչական պատասխանատվության։ Վիճակագրական տվյալները դեռ մշակման փուլում են, սակայն կատարվում են ոչ միայն արձանագրման, այլև կանխարգելիչ գործողություններ, ինչի հետևանքով նախորդ տարիների հետ համեմատական կարգով կա շատ մեծ դրական տեղաշարժ։